Ինչի ես եկել։ Երեխու հետևից։ Երեխան չի գալի։ Գնացինք ներս, ներս։ Ինչի ես եկել։ Ես էլ իրավունք ունեմ երեխուն տենալու։ Էդ ո՞վ ա քեզ այդ իրավունքը տվել։ Դատարանը։ Դատարանը ղալաթ արե, մինչև ես համաձայն, մենք ոչ մի տեղ բարձրացանք մեր երեխ։ Էս երեխեքը ինչքան քոնն են, այդքան էլ իմն են։ Էդ էլը հարց ա։ Ձեռ ես առնում։ Ես նենց չի, տենց շատ լսող եմ եղել քեզ։ Ուր են երեխեքը, տանում եմ։ Ա, իրան տար։ Ինքը մեր երեխեն չի։ Ես իմ երեխեքին չեմ տալի, իրան կգնաս ձյաձյայի մոտ։ Մանկապարտեզն էլ փոխեցի, որ դու չտենաս, բերեցի այս Չեխովի վրա էլ լուսեն։ Որտե՞ղ դու իմացար տեղը մեր։ Էսի լավ տեղ ա, սաղ էլ գիտեն։ Իա, տես դուրսը հարցել ես, ասել են լուսե, հա։ Էդ ես դու։ Գերմանը, ես ձեզ շատ եմ վստահում։ Էսի որ գա, իմ երեխեքին չտաք ինքը։ Իմ երեխեքն էլ են։ Իմ երեխեքին ինձ ստորագրությամբ ես թուղթ եմ ստորագրել։ Մենակ իմ ես գալիս եմ ինձ նոր Ինչ ես խոսում։ Նոր տալիս եք իմ երեխեքին։ Լավ ընկեր Մանե ջան, դուրս անցի։ Երեխեքն էլ են ուզում իմ մոտ գան։ Բալես, ուզում ես, չէ՞, գաս մոտս։ Ինքը դու ես ինչ ես, կաշառել ես երեխուն, բալես չես ուզում, դու չէ, չի ուզում, դուրս անցի։ Անես չանես Չեխովի վրա տղեքին, ում տենամ, ասեմ քեզ ծեծեն, լուսե մանկապարտեզի տարածքում դու չերևաս։ Այդ տղեքը իմ ընկերներն են։ Ինձ հունից մի հանի։ Խնդրում եմ ինձ հունից մի հանի, գնա։ Արի սկանդալ չանենք, ստեղ դայակներ այնքան լավն են, ես չեմ ուզում ինձ ճանաչեն։ Գնա էլի։